Նորքի զինված խմբի գործով մեղադրյալ պաշտպանության նախկին փոխնախարար Վահան Շիրխանյանի փաստաբանն ահազանգում է, պաշտպանյալի կյանքը վտանգի տակ է։ Հայկ Ալումյանն ազատության հետ զրույցում հայտնեց, որ արդեն մեկ շաբաթ է, ինչ 69-ամյա Շիրխանյանը մեկուսարանից տեղափոխվել է դատապարտյալների հիվանդանոց։ Ես տեսնում եմ, որ իմ աչքի առաջ այդ մարդը ամիսներ շարունակ գնալով վատացել ու վատացել է։ Ես հիշում եմ առաջին անգամ, երբ իրեն հանդիպեցի, և այն ինչ որ այն վիճակը, որում հիմա ինքը գտնվում է, դա հսկայական տարբերություն է այդ երկու վիճակների միջև։ Մենք ահազանգում ենք հենց արդեն ոչ թե նրա համար, որպեսզի իր առողջությունը չկայքայվի, մենք իրականում ահազանգում ենք, որպեսզի իր կյանքը փրկվի։ Արդեն մենք այդ փուլին ենք հասել։ Ըստ փաստաբանի նախկին փոխնախարարի մոտ պաշտոնապես 9 հիվանդություն է ախտորոշվել, ընդ որում դրանցից մեկը առնչվում է անոթներին և ըստ պաշտպանի անհամատեղելի է բանտային պայմանների հետ։ Ալումյանը, ով օրեր առաջ է տեսակցել պաշտպանյալին, ասում է, 1.5 տարի առաջ, մինչև կալանավորումը, առողջական լուրջ խնդիրներ չունեցող Շիրխանյանն արդեն սայլակով է տեղաշարժվում։ Փաստաբանն ու հարազատները շարունակում են հայտարարել, նրա խափանման միջոցը պետք է փոխվի, որպեսզի կարողանա լիարժեք բուժում ստանալ։ Այնքան մեծ ուրախություն է ինքը ապրում, ես այնքան մեծ ուրախություն եմ ապրում, որ տեսնում եմ, որ գոնե սայլակ կա, որով իմ պաշտպանյալը կարող է գոնե մի փոքր տեղաշարժ։ Իհարկե ինքը չի կարողանում ինքնուրույն, ինքը այն օրը ուզեց ոտքի կանգնած վիճակում ինձ հրաժեշտ տա, ինքը երկու վայրկյան ոտքի վրա կանգնեց, ինքը մահճակալից իջավ, դժվարությամբ երկու վայրկյան ոտքի վրա կանգնեց, որ ինձ ստեսություն ասի ոտքի վրա կանգնած, ու դա իր կողմից, ես չգիտեմ, մեծ կամքի ուժեր պետք, որպեսզի ինքը դա անի։ Ալումյանն ահազանգում է, չնայած քրեակատարողական վարչության նախաձեռնությամբ անցկացրած հետազոտության համաձայն նշանակվել է բուժում, կինեզոթերապիա և երկու տեսակի դեղորայք, սակայն ոչ բուժումն է իրականացվում, ոչ էլ դեղերն են տրամադրվում։ Ոչ մի բան չեն պատճառաբանում և չեն կատարում, հենց իրենք էլ նշանակել են, ի դեպ, ու իրենք էլ չեն կատարում, իրենք դեղեր են նշանակել, որում այդ ընդեղերն են, որոնք որ ինքը կյանքի ցուցումով անգամ պիտի ընդունի, և այդ դեղերը չեն տալիս։ Համաձայն քրեակատարողական վարչության պաշտոնական գրության Վահան Շիրխանյանին, անհրաժեշտ դեղորայքը ներառված չէ պետական գնումների միասնական համակարգում, ուստի և դրանք ձեռք բերել չեն կարող, իսկ մյուս դեղահաբը ներառված է մյուս ամսվա համար ձեռք բերվող դեղերի ցանկում։ Կան NBC փաստեր, որ դիտավորյալ պարոն Շիրխանյանի առողջական վիճակը փորձել են վատթարացնել, դիտավորյալ։ Դա այն էր, որ Էրեբունի հիվանդանոցից հետո պարոն Շիրխանյանը տեղափոխվեց Երևան կենտրոն քրեակատարողական հիմնարկ, և բանտապետի որոշմամբ ամենավատ խցում տեղավորվեց, այսինքն մի խցում, որտեղ առողջ մարդը կարող է մի քանի ամիս հետո հաշմանդամ դառնալ։ Քրեակատարողական վարչությունից ազատությանը փոխանցեցին, որ Շիրխանյանը գտնվում է բժիշկների հսկողության ներքո և որ Երևանից իրականացվում է կինեզոթերապևտիկ բուժումը։ Պաշտպանության նախկին փոխնախարարի փաստաբանը միջդեռ պնդում է, օրեցօր նրա վիճակը վատանում է, անգամ դատապարտյալների հիվանդանոցում բարելավում չի արձանագրվում։ Ունի NBC խնդիրներ, որի համար մասնագետներ այդ հիվանդանոցում չկան, ինքը ունի անոթային խնդիրներ, իսկ այդ հիվանդանոցում չկան անոթաբան բժիշկներ, անոթաբան վիրաբույժներ, ինքը ունի ողնաշարի հետ լուրջ խնդիրներ, և այդ հիվանդանոցում չկան համապատասխան պրոֆիլի բժիշկներ։ Ինչքան էլ իրենք ասեն, որ այ տեսեք ինչքան լավ բժիշկներ են իրան հետազոտել, տեսեք ինչքան լավ ապարատային հետազոտություններ են անցկացվել և ինչ լավ դեղեր են նշանակել, վերջը այդ ամեն ինչի նպատակը նաև, որ այդպիսի մարդու առողջական վիճակը բարելավվի, չէ՞։ Իսկ նրա առողջական վիճակը ոչ միայն չի բարելավվել, այլ գնալով վատացել ու վատացել է։ Իրավապաշտպան Վարդան Հարությունյանը, քննադատելով իշխանության վերաբերմունքը ճաղերի հետևում գտնվողների նկատմամբ, ասում է, անգամ հաց բերող Արթուր Սարգսյանի մահադաշ չեղավ նրանց համար։ Նրանց պետք չի այդ դասը, նրանք Արթուրին նույնպես սպանեցին, նրանք նույնպես արդարադատության համակարգը նրա նկատմամբ գիրառեցին որպես պատժիչ համակարգ, որպես մի մամլիջ, որի միջով անցնելուց նա փաստորեն մահացավ։ Նույնը արվում է այսօր Վահան Շիրխանյանի դեպքում, և դա չի լինում, որովհետև նրանք իրենց առջև դրված խնդիրը լուծում են։ Նրանք հաց բերողի մահից հետո
իրենց պատժված չեն զգացել։ Նրանք հաց բերողի մահից հետո իրենց հաղթանակած են զգում։ Եվ նրանք շարունակում են իրենց այդ հաղթարշավը։ 2015-ի նոյեմբերին ազգային անվտանգության ծառայության կողմից նոր գումարաշում վնասազերծված զինված խմբավորման գործի շրջանակներում հիշեցնենք մեղադրանք էր առաջադրվել 33 անձի։ Հանցավոր համագործակցությանը մասնակցելու և դրա օգտին գործելու մեջ մեղադրվող Շիրխանյանը մեղքը չի ընդունում։ ԱԱՑ-ն ավելի վաղ նշել էր, որ հանցախմբի առանցքային դերակատար Արթուր Վարդանյանը 2015 թվականի մայիսից ձեռնամուխ է եղել հանցավոր համագործակցությունը ձևավորելու, այդ գործում Հայաստանի քաղաքացիների ներգրավելու, զենք զինամթերք հայթայթելու և իշխանությունները զավթելուն ուղված այլ գործողություններ իրականացնելուն, իսկ 2015 թվականի նոյեմբերի 25-ին հանցավոր խումբը բացահայտվել և վնասազերծվել էր։